2018 թվականի դեկտեմբերի 9-ի խորհրդարանական արտահերտ ընտրություններից հետո 2 տարի է անցել եւ 2 տարի առաջ այսօրը դեկտեմբերի 10-ին հայտնի դարձավ, որ Նիկոլ Փաշինյանի գլխավորած հեղափոխական Իմ քայլը դաշինքն ընտրություններում աննախադեպ ավելի քան 70% ձայն է ստացել ընտրողներից։ Միջև ընտրությունները կայացած հեռուստաբանավեճի ժամանակ քաղաքական ուժերի ընտրական ցուցակների առաջին համարները ի թիվս տարբեր հարցերի արցախյան հակամարտության վերաբերյալ իրենց դիրքորոշումներն էին ներկայացնում։ Բոլորը սպասում են, որ Հայաստանը պետք է անի միակողմանի եւ ըստ էության ստորացուցիչ զիջումներ, եւ դա բանակցային այն կետն է, որում նախորդ կառավարությունը թողել է Ղարաբաղի հարցը։ Այսպես էր նկարագրում իրավիճակը Փաշինյանն ու պնդում, որ Արցախը պետք է բանակցային կողմ դառնա, որովհետև ինքն Արցախի իշխանությունների փոխարեն բանակցելու որոշում կայացնել չի կարող։ Արցախի հարցի լուծողը ժողովուրդն է առաջին հերթին, Հայաստանի ժողովուրդը եւ Արցախի ժողովուրդը, եւ առանց ժողովրդի որևէ լուծում հնարավոր չէ։ Նախընտրական շրջանում Դաշնակցությունը հայտարարում էր, որ Արցախյան հարցի կարգավորումը տեսնում են Արցախի սահմանադրության 175-րդ հոդվածի տրամաբանության սահմաններում, այսինքն ստատուս քվոն փոխվել չէր կարող, քանի դեռ ինչպես այդ հոդվածն է սահմանում, չէր վերականգնվել Արցախի տարածքային ամբողջականությունը, այն է չէր ճանաչվել Արցախի հանրապետությունն իր սահմաններով։ Դուք դրանից հետո հայտարարել եք, որ ես կգամ եւ կհարցնեմ ժողովրդին, եթե ինձ մի տարբերակ առաջարկեն։ Ժողովուրդը ընդունում է, թե ոչ, նոր կլուծեմ այդ հարցը։ Ես էլ ասում եմ, որ Արցախի ժողովուրդը արդեն ասել է, ինչպես է ուզում լուծվի հարցը։ Տեղեր պետ չի։ Դուք արդեն, եթե ասում եք, առաջնորդվում եք այդ տրամաբանությամբ, ուրեմն պետ չի արդեն ասել, կգամ ժողովրդին կհարցնեմ։ Ժողովուրդն արդեն ասել է, դուք պարտավոր եք դա իրականացնել։ Մենք ինչի՞ համար ենք բանակցում, մենք բանակցում ենք, որպեսզի միջազգայինորեն ճանաչվի, ես կարողանամ ճանաչել։ Միջազգայինորեն ճանաչվի Արցախի ինքնորոշման, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Արցախի կամքը ճանաչվի։ Այո, Արցախի կամքը ճանաչվի։ Արցախի կամքի ճանաչման մի քանի հավելյալ պայմաններ կարող են լինել։ Դուք իրավունք ունեք այլ բան ընդունել, քան ինչ որ ընդունել Արցախի ժողովուրդը։ Մենք ասում ենք, շատ լավ, դրա համար մենք ասում ենք Արցախի ժողովուրդը իր ներկայացուցիչներով թողանստի բանակցային սեղանի շուրջ։ Իսպար բացառում եմ հնարավորությունը նրա, որ կարելի է բանակ ամրապնդել եւ Արցախի խնդրի լուծման բարենպաստ պայմաններ ստանալ։ Լիֆտում բանակցություններից հետո Ալիևին իմաստուն, թե պրագմատիկ, թե կիրթ մարդ անվանելով, իսկ սեփական սպայակազմի հետ կապված եւ Արցախի ղեկավարության հետ կապված պարանալիստ տոնով խոսալով, ես կարծում եմ, դա մեծ վտանգ է, եւ ես կարծում եմ, որ մենք պետք է կարողանանք իրոք շատ արագ փոխել այդ վիճակը ընտրություններից հետո։ Եթե դա չանենք, մենք կունենանք լուրջ վտանգներ։ Հանրապետական կուսակցության նախընտրական ցուցակը գլխավորած Վիգեն Սարգսյանը արտաքին քաղաքական ոլորտում Փաշինյանի կառավարության իր համոզմամբ թույլ տված սխալները մատնանշելով համոզմունք էր այտնում, որ Արցախյան հարցի հնարավոր կարգավորման տարբերակները գալու հրապարակում քննարկելը պոպուլիզմի դրսևորում է։ Խոսալը քիչ է, պոպուլիզմը սպանում է երկրներ։ Ինչ պոպուլիզմ, այդ պոպուլիզմը ժողովուրդը կորոշի, ժողովուրդը ո՞նց կորոշի։ Հենց ո՞նց որ որոշեց, որ դուք պետք է մեջներ հետ հավաքեք գրակետն ու ձևը։ Այդ պոպուլիզմն է, ինչ որ դուք հիմա անում եք։ Շնորհավորում եմ։ Արցախը հանձնում են հողերը տվին բանման, դա հակակարողությունն է։ Խորհրդարանական ընդդիմադիր երկրորդ ուժի ղեկավարը, որն այժմ վարչապետին պարտության ու ձախողումների սիմվոլ է համարում, 2018-ին համոզված էր, որ Արցախը հանձնելու մտադրությունների վերաբերյալ մեղադրանքները հակակարողություն են ու անհիմն։ Արցախը հանձնող չի, ոչ ոք, ոչ մի ուժ, եւ ոչ մի խորհրդարան, եւ ոչ մի վարչապետ, ոչ մի նախագահ Հայաստանում այդ ճանապարհով չի գնա եւ չի գնացել եւ չի գնալու։ Գնացել են, այդ մեզմի ասեք, մենք գիտենք որ չի եղել համբա։ Դե հիմա փորձել են գնալ, չի ստացել։ Փորձեն էլի չի ստացվել։ Չգիտեմ այդ քեզ, մի բանը որ եղել է կարող է նորից լի։ Չի լինի։ Մենք պիտի դա կանխենք, վերջնականապես։ Չեմ փորձի գնալ, ներողություն, էլ չեմ փորձի գնալ այ ժողովրդի գործոնով պայմանավորված։ Հայկ Սահակյան, Երկիրն այսօր։